Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղը եկել լրջորեն ու երկար ժամանակով, հայտարարում է Ռուսաստանի Պետդումայի պատգամավորը։ Կոնստանտին Զատուլինը վստահ է, որ խաղաղապահները թույլ չեն տա ռազմական գործողությունների վերսկսում։ Նա նկատում է, որ Ադրբեջանի այսօրվա վարքագիծն ու գործողությունները հստակ ցույց են տալիս, այդ երկիրը չի ձգտում կայուն խաղաղության։ Наличие нашего миротворческого контингента, который выполняет строго. Ռուս խաղաղապահներն իրենց պարտականությունները կատարում են մեծագույն պատասխանատվությամբ։ Դա թույլ է տալիս հուսալ, որ որևէ մեկը ռազմական գործողություններ չի ծավալի, գիտակցելով, որ Ռուսաստանը միջուկային տերություն է ռազմական բոլոր հնարավորություններով։ Մեր խաղաղապահների կյանքին ուղված որևէ սպառնալիքի դեպքում կտեսնեք Ռուսաստանի ռեակցիան։ Зная о том, что Российская Федерация все-таки это ядерная держава, у которой есть свои военные возможности. Կոնստանտին Զատուլինի դիտարկմամբ Ադրբեջանի սադրանքները ոչ թե ռուս խաղաղապահների դեմ են, այլ նախ հայերին վախեցնելու համար են, որ այդպես էլ ուշքի չգան պատերազմի հետևանքներից։ Արցախի ժողովրդին դրդեն լքել տարածքը, ինչն Ադրբեջանին հնարավորություն կտա ավելի հեշտ կյանքի կոչել իր գաղափարները։ Ռուսիայի ֆեդերացիա, որը совершенно не собирается допускать безнаказанное унижение. Ռուսաստանը չի պատրաստվում թույլ տալ, որ հայ ժողովուրդը ստորացվի անպատիժ կերպով։ Մենք ակնկալում ենք, որ Հայաստանի ու Արցախի հայերը վերականգնվելու ուժ կգտնեն։ Ռուսաստանը ձեռնարկում է տարբեր միջոցներ, նաև սպառազինության մատակարարում, ինչն Ադրբեջանի նախագահի դժգոհությունն է առաջացրել։ Ադրբեջանը փորձում է շանտաժի ենթարկել և Հայաստանին, և Ռուսաստանին։ Ուզում է հասնել նրան, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը ևս մեկ քայլ անի հրաժարվի հայկական Լեռնային Ղարաբաղից։ Հուսով ենք, որ դա տեղի չի ունենա։ Добиваются того, чтобы руководство нынешней Армении еще один шаг совершило, а именно отказалось от всякой идеи армянского Нагорного Карабаха. Надеюсь, этого не произойдет. Արցախի կարգավիճակը Զատուլինի կարծիքով բանակցությունների առարկա է։ Խաղաղապահների ներկայությունը ռուս պատգամավորի խոսքով խաղաղ բանակցությունների երաշխիք է։ Շաքե Ղազարյան, ժամդրատվական։